Հայաստանի առաջին հանրապետության հիմնադրության 95-ը ամյագինարի թվով գիրակի 29 մայիսին գեսորվան ժամը 12-ին Ֆրենշբեկի ազգային գերեզմանատան մեջ հոգեանքսյան հատուկ պաշտոն և հարկանքի դուրկ մատուցվեցավ Հայաստանի անկախության գերդումի ճամփուն վրա իրենց կյանքը նվիրապերած բազմաթիվ հերոսներու անմոռաց հիշատակին։ Հոյթը Լիբանանի քարոշչական մարմնի գազմագերբած այս հիշատակի ծերնարգին ներգայի միութենական գուսակցական անձնավորություններ Հոմենտ Մենիշե Փորախումբը, սկաուտական միավորներ և հավատավոր երիտասարդներ և ժողովրդի խորներան բազմությունը։ Հանդիսությունը սկսյալ հոգեանքստյան հադուկ արարողությամբ, որուն ավարդին գազմագերբիչ մարմնի գողմ է Շաղիկով Սեփյան ներգայացուց ծերնարգին հայդակիրը, որ մետք դոկտոր Սևուհ Մանջյան գարտաց հատվածը Հայաստանի առաջին հանրապետության խորհրդարանի անդամ 18 փետրվար 1921-ի փետրվարյան ամբստամբության ղեկավարներ են և հայրենիքի փրկության կոմիտեի անդամ Գարո Սասունիի հեղինակած կրություններ են։ Օրվան խորհուրդը փոխանցեց Հովիկ Բերթիզլյան, որ իր խոսքի մեջ ասավ, թե այս մարդիկ ազդագրական պայքար մղեցին քաղաքական, քարոշչական, մտավորական կետնի վրա, բայց հատկապես նաև մարդական, զինվորական կետնի վրա։ 600 դարվան ստրուգենը ստեղծեցին ազգ, ստեղծեցին ազգային գիտակցություն։ Այս մարդիկը հայություն առաջնորդեցին դեպի հաղթանակ, դեպի Սարդարաբադ և գերդեցին մայիսի 28-ի անկախությունը, անոնք ոչինչեն ստեղծեցին պետություն, մեկ խոսքով ամբողջովին հավատ կստեղծեցին ապագայի նկատմամբ։ Հայթադի քաղապարը այս մարդիկը վար պահեցին մեր մեջ և հայթադի բայկար մղելու համար սերունդներ տասյարագեցին։ Այս մարդոց գլխավոր գործերը ներ Հայաստանի մակրակորձումը թրքական և թրքացեղ դարեր են, և այսօր Հայաստանի բնակչության 90-100 համեմատությամբ հայելալու իրողությունը մենք կբարդինք այս մարդոց։ Փանախոսը հատուկ կերպով անդրադարձավ այս անցնուրացներ ունես Փյուրքյան կորզնեության մասնավոր ապարանոց մեծ ներդրումին, քաղուտներու գազմագերպման, Լիբանանի բարակային ազգային գարույցներու հաստատման, գուսակցական միավորներու վերագենտանացման, Հոմի Լիբանանյան միավորի, Լիբանահայ օգնության խաչի, Հոմենտ Մենի համազգայինի հիմնադրության։ Աբա ներկաները միասնապար երգեցին վերքերով լի և հարաճնահադակ և հերթապարտ ծաղիկներ զդեղեցին անկախության յուրաքանչյուր գերդիչի շիրիմին։ Այս առիթով ելույթ ունեցավ Գարո Քելեշյան, կարումփացվեց երգով, իսկ Հուրի Քոչունյան Ղազարյան ասմունքեց հատված մը Գարո Սասունիին կորձեր են, ապա բոլոր ներկաները միասնապար ուղվեցան Բուրճամուտի ազգային գերեզմանատուն, ուր հոդնգայս անգամ ևս երգեցին վերքերով լին և Հոմենտ Մենիշե Փորախումբին գողմե մահերքի գադարողությամբ Հոյթը բյուրոյի նախկին անդամներ Երվանդ Փամբուկյան և Դիքրան Ջիմբաշյան ծաղկեպսակ զետեղեցին Հոյթը Բանթիոնին թիմած։